Ագրավի արժև դրված խնդիրը ունի ձև եւ բովանդակություն։ Ձևը արկղը ինչպես բացելն է, իսկ բովանդակությունը թե արկղի մեջ ինչ կար, այսինքն սովը հագեցնել։ Եկեք մենք այստեղ ամրագրենք, որ խնդիրը ունի ձև եւ բովանդակություն։ Խոսելով սկսելով ագրավի մասին, ես ուզում եմ անցնեմ մաթեմատիկայի մաս շուրջ մի քիչ զրուցելուն։ Մաթեմատիկա մենք բոլորս գիտենք, որ մարդու կողմից ստեղծված գիտություն է, բայց այն ծնունդ է առել բնությունից։ Ինչպես է մաթեմատիկան ստեղծվել, մարդը ցանկացել է հասկանալ բնությունը, բնական երևույթները, փորձել է հասկանալ բնության միջի գաղտնիքները եւ այդ ընթացքում փորձելով հասկանալ տիեզերքը, բնությունը, ստեղծվել է մաթեմատիկական գիտությունը։ Այն սերտ կապված է բնության հետ, բնությունից անկախ առանձին որպես այսպես ինքնուրույն գոյություն ունեցող չի, ինքնանպատակ չէ, ունի ձև եւ բովանդակություն։ Պետք է նշել, որ մաթեմատիկան եւ հանրահաշիվը հատկապես ունի իր այբուբենը, իր սիմվոլիզմը, հետևաբար նաև իր լեզուն, ինչու համար սա կարևոր, եւ մենք մաթեմատիկական խնդիրներ ենք լուծում, մեր առջև դրված խնդիրներ կամ փորձում ենք բնությունը հասկանալ կամ բնությանալ գաղտնիքները, խնդիրները մեր առջև դրված թարգմանում ենք մաթեմատիկական սիմվոլների լեզվով, հետո հաշվարկներ ենք կատարում, ստանում ենք արդյունք, հետո արդյունքը մենք հետ ենք թարգմանում բնության լեզվին կամ մեր առօրյա կյանքի հետ ենք կապում, այսինքն մենք փորձում ենք մեկնաբանել մեր ստացված արդյունքը, մաթեմատիկական ստացված արդյունքը մեկնաբանել մեր առօրյայի լեզվով։ Կարելի ասել այսպես, որ մաթեմատիկան օրինաչափությունների եւ նաեւ քաոսի աշխարհն է։ Այն սկիզբ է առել այն ժամանակ եւ սկիզբ է առել կյանք։ Գլոբալ առումով մեր կրթական համակարգի էությունը, հենքը եւ բովանդակությունը չի համապատասխանում 21-րդ դարի ձևին եւ բովանդակությանը, այն էականորեն դեռ 20-րդ դարի ստեղծածի պրոյեկցիան է։ Խոսելով կրթության մասին, տեղին է հիշել 20-րդ դարը իր ողջ, այսպես ասած, գեղեցկությամբ։ 20-րդ դարը լի էր բազում ձեռքբերումներով, գիտություն, արվեստ, սպորտ, գրականություն եւ այլն, բայց նաեւ պետք է հիշել, որ 20-րդ դարը սկսվեց ցեղասպանությունով, հայոց ցեղասպանությունով, ավարտվեց կարելի ասել ցեղասպանությունով 1994 թվականի Ռուանդայում տեղի ունեցած ցեղասպանությունով, տեղի ունեցան առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմները, նաեւ այլ կոնֆլիկտներ եւ մեծ խնդիրներ մարդկային հասարակության առաջ կանգնեցրեց 20-րդ դարը։ Հետաքրքիր է, չէ, մարդկային մտքի աննկարագրելի վերելք, բայց նաև աննկարագրելի եւ ստորացուցիչ անկում։ Հավասարաչափ հետաքրքիր հարցը՝ ինչու։ Ինչպես կարող է նման զարգացվածություն տեսած դարը, նման տգիտություն տեսնել, ատելության, վախի եւ էգոիզմի տգիտությունը։ Միթե բարձր ինտելեկտ ունեցող մարդիկ կարող են սպանել եւ ոչնչացնել։ 20-րդ դարի հարցին պատասխանում է այո։ Միթե ինտելեկտուալ եւ գիտական զարգացվածությունը բավարար չէ առողջ հասարակություն ստեղծելու դարձյալ։ 20-րդ դարը մեզ հուշում է ոչ։ Առաջին հայացքից վերը նշված երևույթներ կրթության, դպրոցների, ուսուցիչների հետ կապ չունեն, բայց սա ընդամենը առաջին հայացքից է։ Ավելի, մի քիչ ավելի խոր մտածելու պարագայում կարելի հասկանալ, որ այս ամենը հենց ուղիղ կապ ունի կրթության եւ դպրոցների հետ։ Օրինակ խոսելով 20-րդ դարից եկեք վերլուծել հասկանալ 20-րդ դարի կրթական համակարգը, այն հիմնականում ուղղված էր ինտելեկտի զարգացվածության, այսինքն IQ-ի ուղղությամբ, ծանրակշիռ ուղղված էր այդ ուղղությամբ եւ այսօր մեր կրթական համակարգը գնահատում է IQ-ն, ինտելեկտի զարգացվածությունը, մի կողմ թողնելով EQ-ն, էմոցիոնալ զարգացվածությունը եւ SQ-ն, հոգեվոր զարգացվածությունը։ Այստեղ հարկ է նշել, որ հոգեվոր մենք չենք, դա չի վերաբերում կրոնին։ Քսանյորդ դարում պաշտամունքի առարկա է դարձվել մարդու ինտելեկտը, գիտությունն էլ կրոնն է դարձել, իսկ ինտելեկտը գիտության հետևորդները։ Զավեշտալի է, որ նույն գիտությունը ծառայեցվեց 20-րդ դարում ինտելեկտի կողմից բազում կյանքերի կործանման համար, եւ դարձյալ այստեղ հարց պետք է տալ. ինչու, եւ պատասխանը այն է, որ
միայն IQ, միայն ինտելեկտի զարգացվածության վրա ուղղված կրթական համակարգ իրեն չի արդարացնում եւ չի կարող ստեղծել առողջ հասարակություն։ Իսկ այս բաժանումների ժամանակ, երբ IQ-ն, EQ-ն եւ SQ-ն իրարից բաժանվել է եւ դիտարկվել որպես առանձին գործոններ, ամենաշատը տուժել է մաթեմատիկան։ Մաթեմատիկան հիմնականում ուղղվածությունը ուղղվել է IQ-ի ուղղությամբ, ինտելեկտի զարգացվածության եւ առ այսօր մենք գնահատում ենք ինտելեկտը, մի կողմ է թողնվել EQ-ն, էմոցիոնալ ցուցանիշը եւ SQ-ն, հոգեվոր ցուցանիշը, այսպես վարվելով մենք մաթեմատիկային զրկել ենք իր բովանդակությունից, որներ բնության եւ կյանքի հետ կապը։ Մենք միայն թողել ենք մաթեմատիկայի ձևը, հաշվարկները եւ այլն։ Օրինակ խնդիրները, որ մենք ունենք, մաթեմատիկական խնդիրներ, որ արագության եւ ժամանակի վերաբերյալ խնդիրներ, A կետից դուրս է գալիս B կետը կամ այլ տիպի խնդիրներ, որոնք տարիներ շարունակ մենք լուծել ենք նույն խնդիրները։ Իհարկե, պետք է շարունակենք գնահատել անցյալը եւ շարունակենք նման խնդիրներ լուծել, բայց խնդիրը նաեւ նրանում է, որ մենք նոր խնդիրներ չենք ստեղծում, որոնք որ կարտացել են 21-րդ դարի ձևը եւ բովանդակությունը։ Օրինակ, ինչ կլիներ, եթե խնդիրը սկսվեր այսպես։ Վերջին 50 տարիների ընթացքում 60%-ով կրճատվել է կենդանական եւ բուսական աշխարհը։ Իմիջիալս պետք է նշվել, որ սա տեղի ունեցել մարդու ինտելեկտուալ զարգացվածության հենց երբեմն պատճառով կարելի ասել։ Եվ շարունակեք որպես հետազոտական աշխատանք հանձնարարել սովորողներին, հաշվարկներ անել կամ գնահատել, հետազոտել, թե ինչ պետք է կատարվի հաջորդ 50 տարում, որպեսզի չկորցնենք մնացյալ բուսական եւ կենդանական աշխարհը։ Այսքան ասելով պետք է ամփոփենք, որ հիմնական էական, եթե խնդիր կապա լուծումը ինչում է, լուծումը նրանում է, որ մենք պետք է դադարենք կրթական համակարգը մասնատելուց առանձին IQ, առանձին EQ կամ առանձին SQ։ Մենք պետք է ոչ թե ինտելեկտի վրա աշխատենք, այլ գիտակցության։ Մեր կրթական համակարգը պետք է օգնի սովորողին, որպեսզի սովորողը կարողանա հասկանալ եւ խորությամբ ընկալել իր գիտակցության եւ ենթագիտակցության հզոր պոտենցիալը։ Գիտակցությունը ավելին է, քան ինտելեկտը։ Այն իր մեջ պարունակում է թե IQ-ն, թե EQ-ն, թե SQ-ն։ Իրականում սա է շատ խնդիրների լուծումը։ Ինչպես տեսնում եք, ես հայտնվել եմ խոզերի տարածքում եւ պատճառ էին հետաքրքրասիրություններ։ Մենք, ինչպես գիտենք, բոլորս մեր լեզվի մեջ ունենք դարձվածքներ, որոնք խոզերին են վերաբերում, հաճախ մենք ասում ենք խոզի պես փնթի ես, խոզաբարի մի կեր, ոնց որ խոզ լինես, սրանք խոզեր են։ Այնինչ վերագրում է փնթիությանն է վերաբերում, մենք սովորաբար ասոցիացնում ենք խոզերի հետ։ Բայց իրականում հետաքրքիր է, որ խոզերը բնության մեջ շատ մաքուր կենդանիներ են եւ արեսկոմ խոզերը բնության մեջ մաքուր կենդանիներ են եւ նաեւ խոզերը շատ խելացի կենդանիներ են։ Իսկ իմ մոտ միշտ հարց հետո առաջացավ, ինչի համար ենք մենք այսպիսի դարձվածքներ ստեղծել, որոնք որ իրականությունը չեն արտացոլում։ Եվ պատասխանը նա է, որ մենք խոզին մարդը պահում է փոքր տարածքներում, պահում է փնթի եւ իր փնթիությունը վերագրում է կենդանուն, այսինքն փոխում է իրականությունը եւ մի քիչ էլ վեր բարձրանալով այս ֆիզիկական փնթիությունից ես ուզում եմ ավելի գլոբալ խոսեմ, մետաֆոր օգտագործելով այս մետաֆորը, մենք խոսեցինք կրթության մասին, խոսեցինք IQ-ի, EQ-ի, SQ-ի մասին, իրականում մենք ինչպես ենք ստեղծել մեր կյանքը, մեր ձեռքերով ստեղծված կյանքը, մենք մեր աշխարհի փնթիությունը պրոյեկտել ենք արտաքին աշխարհին եւ հետո հարց եք տվել, այսինչ կյանք է, ինչու է կյանքը այսպես, մոռանալը, որ մեր ստեղծածն է, մեր ձեռքի գործն է եւ բայց այստեղ մի դրական բան կա, որ եթե մենք եք ստեղծել, ուրեմն մենք խնդրի մասն ենք կամ կարելի ասել մենք հենց խնդրեմն ենք, բայց եթե մենք հենց խնդրեմն ենք, մենք կարող ենք նաեւ մեզ ֆիքսելով, մեզ փոխելով նաեւ փոխենք խնդրեմը, լուծումներ տակ խնդրեմի եւ ստեղծենք ավելի իրական եւ ավելի հետաքրքիր, ավելի սիրուն աշխարհ եւ խոզերին էլ չմեղադրեք փնթիության մեջ եւ գնահատեք իրանց այնպես ինչպիսին կան, հիշելով, որ իրանք ամենախելացի կենդանիներից մեկն են, բնության մեջ ու մաքրասեր։ Վիդյա, արի խնձոր։
Վինի էր։